Արդյոք Ռուսաստանը ագրեսոր պետություն է։ Ոչ, ես այնտեղ ապրում եմ։ Արդյոք Ռուսաստանը ագրեսոր պետություն է։ Ավելի քուճան։ Այնչ։ Ոչ։ Այդ համաձայն էլի։ Ձեզ համար։ Ես ոչ։ Ամեն պետություն ունի իր շահերը։ Հա, բա ի՞նչ է, մեր պետության համար ագրեսոր է։ Պետք էր մակում կողք քվյարկել այդ բանը։ Դե եթե ագրեսոր է, իհարկե պետք է յանտանք իրանից։ Ինչ իմանա։ Պետք էր մակում այդ բանաձևի շուրջ լսելով շատ աներացնում Հայաստանին, թե ախորպես կողը կայինի։ Արդյոք Ռուսաստանը ագրեսոր պետություն է։ Իհարկե։ Ինչու՞։ Չեք տեսնում։ Պետք է Հայաստանը կողմ քվյարկի այդ բանաձևի մակում։ Արդեն քվյարկել է։ Ինչ կարող ասել, երկար տարվա մեր բարեկամությունից հետո ամենայն դեպս հիմա արդարացնելու ինչ-որ բաներ կան, որ չեն կարող արդարացնել Ռուսաստանի արածը մեր հանդեպ։ Պետք էր մակում կողմ քվյարկել այդ բանաձևին։ Որ բանաձևին ընդդեմ Ռուսաստանի, դժվարանում եմ պատասխանել։ Իհարկե։ Պետք էր մակում կողմ քվյարկել այդ բանաձևին։ Իհարկե, անպայման։ Ինչու՞։ Որտեղ ագրեսոր պետությունը, եթե մի պետություն ոտք է դնում մեկ այլ պետության անկախության դեմ, ցանկամ ինչ-որ տարածներ գրավել, ագրեսոր պետություն է, պարզից էլ պարզ է։ Դե հիմա իր եղբոր նկատմամբ այդպիսի վերաբերմունք ցույց տա եղբայր ազգի նկատմամբ, ագրեսոր չէի ասի, բայց համենայն դեպս բարի նպատակներ չի հետապնդում, ես չեմ կարծում։ Ինչո՞ւ պետք էր այդ բանաձև, մակում այդ բանաձևի կողմ դիակետ։ Ես այդքան մանրամասները չգիտեմ։ Իհարկե ագրեսոր պետություն է, ես ձեզ ասել եմ 300 տարի առաջ։ Երեք դար առաջ ասել եմ, մանավանդ Հայաստանի Հանրապետությունը։ Դուք եք ասել։ Ես ինքս ինձ եմ ասել։ Հայաստանի հողերը Ռուսաստանը ցարի ժամանակներից մինչև այսօր մանր լցրել է գրպանը, մաս-մաս տալիս է թուրքերին։ Չէ, պետք էր մակում այդ բանը, կողմ քվյարկել այդ բանաձևին։ Իհարկե պետք է։ Ամբողջ աշխարհը գիտի, որ այսօր Ռուսաստանը ագրեսոր է մեր Հանրապետության համար, ուրիշ համար չգիտեմ, Հայաստանի Հանրապետության համար, որտեղ այսօր ինքը պատասխանատու էր Ներային Ղարաբաղի համար, ինքը չի անում այդ, հետ է գալի թուրքերին առաջ է բերում, իր պատասխանատվությունը ինքը ինչ ասել է այդ տետերով, այսօր չի երևում։